Ժողովուրդ, ազատամարտիկը Չալենցավանից առավոտվանից սայլակով երթա կազմակերպել եւ մենակով երթա իրականացրել ու հեսա շուտով կհասնի կենտրոնական բանկի դիմաց։ Նա նույնպես վարկային թալանչի վաշխառու կազմակերպությունների պատճառով այսօր տարապանքների մեջ է եւ իր բողոքի ձայնը այդպես է բարձրացնում ու այս պահին նա երբ որ հասնի այստեղ ձեզ նույնպես ցույց կտանք եւ այս ամեն ինչը մեզ մի շատ կարեւոր բան է ասում, որ մենք պիտի պայքարենք, մենք ուրա խնդրեմ ժողովուրդ ջան, եկեք ժողովուրդ, եկեք ռուպերը բեր էլի մի հատ հովատը ախ ռուպերը բրավո բարով եկար, բարով եկար, ո՞նց եք երթը ավարտվեց, խնդրեմ կենտրոնական բանկի դիմացա եւ ժողովուրդ ջան, այս պահին ես կուզեմ որ մի քանի բառ դուք ինքներդ լսեք եւ որից հետո մենք հայտարարություն կանենք։ Մի հատ դուք նույնպես ներկայացրեք ժողովրդին, ժամը քանիսին եք դուրս եկել։ 11:00-ից էր արդեն ժամը, դուրս եմ եկել քաղաք Չալենցավանից։ Կամաց գալով կաններով հանձնարարով։ Ժամը քանիս է հիմա, 3:00-ը։ Մտնեմ գերակայական կենտրոն զինվորներին, դրված տղաներին մոտ։ Ընդեղ հանձնացա տեսան։ Իրար զրուցեցինք, ընդդեմս էլ իջել եմ, բանը երեքն հասել ենք տեղ։ Ինչ կասեք ժողովուրդ, մարտական ընկերներն էին ողջունում, միանում էին։ Ժողովրդին ինչ կոչ կանեք, ձուք ձեր երթով, ձեր այս կարգավիճակով շատ բան եք ապացուցում, որ պայքարը իրոք բոլոր պահերին պետք է, բոլոր ցանկացած կարգավիճակով, բարև ձեզ։ Կոչը ժողովրդին բոլորս էլ իմանանք, որ սա արդյոք պայքար է, ամեն մեկ իր պայքարն է, ես իմ պայքարը սենց եմ, ամեն դեմ աշխատում եմ, բանկային համակարգի։ Մեր ուզածը մեծ բան չի, ժողովուրդ ջան, անհնարին բան չի։ Ուզում ենք, որ ժողովրդին մի փոքր բերը դեպվացնեն, թե ժողովրդը չաշխատեն բոլորը տան իրենց, գոնե կարողանան լույսի փողը ուծեն, իրենց անապազորդի հացի փողը։ Սա է մեր ուզածը։ Իջնեն, զրուցեն, մի ինչ-որ մի ելքի գանք, իրանք թե կուզ ինչ-որ մի առաջարկ անեն, մեղք են, ընդհանրապես մեղք են ժողովուրդը, բոլորն են։ Ժողովուրդ ջան, ոստիկանություն մեր ամերը, բոլորն էլ մերն են, մարդիկ են, բոլորս էլ հայ ենք, պայքարել ենք, պայքարում ենք, չգիտեմ, ամեն ինչի հասել ենք, ժողովուրդ ջան, բերեք սա մեր հասնենք, որ կարողանանք ապրենք, բարև երկու։ Ռաֆլ անունս։ Ուրախ եմ, Ռաֆլ ջան, ճաշեք ես։ Շատ հաճելի է, բարով եք։ Այսպես ժողովուրդ ջան, տեսնենք ինչ կլինի։ Ժողովուրդ ջան, ես մի կոչ անեմ, եթե մարտը Սայլակով կարագա Չարենցավանից մինչև էստեղ, ուրեմն դուք ինքներդ հարց տվեք ձեզ, դուք ձեր տանը նստած արդյոք չեք կարող ոտքի կանգնել եւ մի քանի ժամ գալ էստեղ, ժամը 18:00, մենք բոլորս միասնական, բոլորս ասում ենք ոչ վաշխառությանը, ասում ենք ոչ վարկային թալանին եւ այս թող տեսնի ամբողջ աշխարհը, թող տեսնի, թե բանկային վաշխառու համակարգի դեմ ինչ տարապանքներով են պայքարում մարդիկ, եւ բոլորիդ կոչ եմ անում, վերջացրեք ձեր գործերը մինչեւ 18:00, բոլորդ պիտի գաք եւ համախմբվեք այստեղ։